21-րդ դարի այս արագընթաց ռիթմում առավել քան երբևէ կարևորվում է գիտահետազոտական ինստիտուտների դերը յուրաքանչյուր պետության կյանքում։ Դրանք առհասարակ համարվում են ռազմավարական կարևորագույն նշանակության օբյեկտներ։ Նախորդ դարում մոլեկուլային կենսաբանության ինստիտուտում տարվող ուսումնասիրությունները զգալի ու շատ մեծ ներդրում ունեցան նուկլեինաթթուների, սպիտակուցների, բջիջների և բջջային օրգանելների կառուցվածքաֆունկցիոնալ կազմավորման օրինաչափությունների պարզաբանման գործում։ Ժամանակակից աշխարհում ծառացած բազում առողջապահական, գյուղատնտեսական, տեխնոլոգիական և սոցիալ-տնտեսական կարևորագույն հիմնախնդիրների լուծման գործում մոլեկուլային կենսաբանության ոլորտում կատարվող հետազոտությունները պարզապես կյանքի հրամայականն են։ Բարի օր և բարի գալուստ մի աշխարհ, որը կրում է Գիտության ուժը անվանումը։ Մենք շարունակում ենք բացահայտել Հայաստանում գործող, Հայաստանում ստեղծող, նոր հետաքրքիր տեխնոլոգիաներով ու նոր գիտական առաջընթացներով առաջ խաղացում ունեցող մարդկանց, մեր գիտական ուժը և վերջապես փորձում ենք հասկանալ, որքանով ենք մենք պատրաստ աշխարհի մարտահրավերներին։ Բարի գալուստ Գիտության ուժը աշխարհ։ Մինչ մեր հյուրին ներկայացնելը նշենք, որ մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի գիտական գործունեությունը բավականին բազմաշերտ է և բարդ։ Իրականացվող հետազոտությունների կարևորագույն խնդիրը հայկական գենոմի ուսումնասիրությունն է։ Պաթոգենոմիկայի, էկոգենոմիկայի, իմունոգենոմիկայի և պոպուլյացիոն գենոմիկայի մոտեցումների կիրառությամբ։ Այսպիսով, մեր հյուրն է Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի տնօրեն Արսեն Առաքելյան։ Արսեն Առաքելյան ծնվել է 1979 թվականի փետրվարի 10-ին Երևանում։ Սովորել է Երևանի Պետական համալսարանի կենսաբանության ֆակուլտետում, այնուհետև Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի ասպիրանտուրայում։ Կենսաբանական գիտությունների թեկնածու է։ Նրա գիտական հետաքրքրությունների ոլորտներն են մոլեկուլային կենսաբանությունը, կենսաինֆորմատիկան, գենոմիկան և մեքենայական ուսուցումը։ 2015 թվականից Հայաստանի Գիտությունների ազգային ակադեմիայի մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի տնօրենն է։ Հեղինակ է ավելի քան 100 գիտական աշխատանքների։ Այսպիսով մեր հյուրն է Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի տնօրեն պարոն Արսեն Առաքելյանը։ Բարի ձեզ։ Բարի գալուստ պարոն Առաքելյան։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերելու համար։ Պարոն Առաքելյան, թեև Մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի գործունեությունը շատ լայնածավալ է, իսկապես երբեմն անհասկանալի սահմաններով, մենք կարծում եմ արժի սկսենք մի կարևոր թեմայով, որը հենց հայկական գենոմի ուսումնասիրությունն է։ Ընդհանրապես ինչ ասել է հայկական գենոմ, որքանով ենք մենք հետազոտությունների մեջ ունեցել առաջխաղացում և ըստ բոլոր հետազոտությունների ասում են, որ էվոլյուցիայի ընթացքում մեր ԴՆԹ-ն ունենում է որոշակի փոփոխություններ, որքանով են դրանք դրական կամ բացասական էվոլյուցիոն փոփոխություններ։ Իրական պատկերացրեք ԴՆԹ-ն որպես մի մեծ նախադասություն, որի մեջ գրված է ձեր ամբողջ կյանքը, թե դուք ինչ տեսք ունեք, ինչ քաշ եք ունենալու, ինչ հիվանդություններ են ձեզ ավելի հավանականությունը, որ դուք իրանցով կհիվանդանաք ավելի մեծ, թե ինչ դեղորայքին դուք ավելի լավ կարձագանքեք, ձեր աչքերի գույնը, տեսքը եւ այլն։ Այդ բոլոր ինֆորմացիան ձայնագրված է մեր ԴՆԹ-ի մեջ։ Քանի որ մենք բոլորս նույն տեսակին ենք պատկանում, հա, բանական մարդ, Homo sapiens, մեր բոլորիս 99 եւ 9% այդ ինֆորմացիայի նույնն է։ Եվ երկու կամական երկու մարդ վերցնես, այդ ինֆորմացիան այս չի տարբերվի։ Տարբերվում է մոտավորապես 0.01% այդ ինֆորմացիայի։ Բայց ձեր նախադասության երկարությունը մոտավորապես 3 միլիարդ է, այսինքն 40 միլիոն տեղերով, հա, այդ ինֆորմացիան տարբերվում է։ Ու այդ տարբերությունը բերում է նրան, որ մենք ունենք այսպիսի մեծ բազմազանություն, թեկուզ նույն այդ տեսակի սահմաններում։ Այսինքն այդ շատ չնչին 0.01%-ը պատկերում է այն ամբողջ բազմազանությունը, որը մենք ունենք։ Եթե ավելի մի քիչ ավելի հեռու գնանք, մարդը տարբերվում է շիմպանզե տեսակի կապիկից մոտավորապես 2% գենետիկական ինֆորմացիայով։
Կարևոր 2% է ուրեմն։ Կարևոր, շատ կարևոր 2%։ Եթե վերցնես մկան գենոմը, կարելի է 300 շարժումով, տեղափոխություններով մկան գենոմից ստանալ մարդու գենոմ։ Դե վախենալու բաներ եք ասում։ Հա, որտեղ էվոլյուցիոն պատկերացեք, որ մենք բոլորս առաջացել ենք մի նախաբջջից, որը հետո ապրել է զարգացում միլիարդավոր տարիների ընթացքում եւ ծնունդ է տվել այս ամբողջ բազմազանությանը, որ մենք տեսնում ենք բույսերին, ծնկերին, մանրէներին, մարդուն, կենդանիներին եւ այլն։ Այսինքն մենք բոլորս ունենք մեկ նախնի, որը եղել է այդ նախաբջիջը։ Անընդհատ մենք դրա այդ տեսությունների մասին լսում ենք, որ բոլորս եկել ենք մի մեծ ընդհանուր յաչեյկայից, մի ընդհանուր բջջից, բայց փաստը մնում է փաստ, որ օրինակ նույն մարդու վրա նույն դեղը տարբեր է ազդում, իսկ ենթադրենք նույն սովորական դարձած դեղը մեկի համար լավ է, մյուսի համար շատ վատ է, երրորդի համար անտարբեր մի բան։ Դա այն է, ինչ որ կոչվում է գենոմ եւ գենոմի փոփոխականություն։ Մարդու գենոմը ընդհանուր եթե վերցնենք, դա այդ էտալոնային գենոմը 3 միլիարդ տարին է, որը մենք գիտենք, բայց ու եղել է 90-ական թվականների ընթացքում մեծ նախագիծ, որը կոչվում է մարդու գենոմի նախագիծ, որը մեծ կոնսորցիումի կողմից իրականացավ, որի գլխավոր դերակատարներ Ամերիկայի առողջապահության ինստիտուտները, որը որ կարողացավ ապակոդավորել մարդու ԴՆԹ-ն, այսինքն հասկանալ, թե գեները որ քրոմոսոմների վրա են, ինչպես են դասակերպված։ Այդ մոտավորապես ատոմի ճեղքման պես մի վախենալու բան։ Այդ ժամանակ դա եղել է շատ մեծ առաջընթաց, որը թույլ տվեց զարգանալու այն ամեն ինչով մենք հիմա զբաղվում ենք նաև, հա։ Եվ այդ հետազոտությունները ցույց տվեցին, որ այո, մարդիկ, էթնիկական խմբերը, պոպուլյացիաները այդ նվազագույն տարբերությունների պատճառով տարբեր ձև են արձագանքում տարբեր ստրեսային վիճակներին, տարբեր դեղորայքի ընդունման, ունենալու տարբեր հաճախականություն հիվանդությունների նախատրամադրվածության։ Եվ այդ ամենը առաջ բերեց արդեն ազգային գենոմ ծրագրերի հասկացողություններին։ Հիմա աշխարհում մեկ կա մոտավորապես 50 ազգային գենոմի ծրագիր, ամենափոքրը երևի թե այս պահին Կատարինն է, ամենամեծը Չինաստանն է նախաձեռնել, ունենալով նպատակ սեկվենավորել եւ այդ ինֆորմացիան վերցնել 100 միլիոն մարդու համար։ Ինչ է տալիս ազգային գենոմի ծրագիրը մարդու։ Պատկերացրեք, որ այդ ինֆորմացիան ունենալուց հետո դուք կարող եք հասկանալ, թե որ հիվանդությունների նկատմամբ նախատրամադրվածությունը ավելի մեծ է ձեր պոպուլյացիայում։ Վերադարձանք Հայաստանի Հանրապետություն կամ հայերիս գենոմին։ Արդյոք կարող են մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի հետազոտությունների շնորհիվ մի գեղեցիկ օր գտնվեն այնպիսի դեղամիջոցներ կամ տարբերակներ, որոնք կարողանան մեղմեն կամ ընդհակառակն կանխեն օրինակ պերիոդիկ հիվանդությունը, որը գիտենք, որ բնորոշ է մեզ մեր գենին։ Ես կասեմ, որ դա շատ հավանական է, եթե այդ ծրագիրը ամբողջությամբ իրականացվի, հենց ինչպես մենք նախատեսել էինք եւ ներկայացրել էինք կառավարություն։ Շարժ կա։ Ընթացքում է դեռ վերջնական արդյունքներ չկա իհարկե, սպասում ենք, բայց ամեն դեպքում ինքը չի մոռացվել, ինքը աշխատանքային գործընթացների մեջ է։ Իհարկե հնարավոր է։ Օրինակ մենք այս բանը գիտենք, որ պերիոդիկ պարբերական հիվանդություն կամ երևանյան հիվանդություն, ինչպես մենք բոլորս իրանց գիտենք, հա, պայմանավորված է մուտացիաների որոշակի գենում ու կա 12-ից 24 մուտացիա, որոնք որ առկայությունը արդեն հավասարազոր է դիագնոզին։ Եթե մուտացիան կա, ապա այդ մարդը դիագնոզի մեջ է։ Բայց միաժամանակ մենք անգամ իսկ գաղափար չունենք ինչն է հանդիսանում հիվանդության մեխանիզմները։ Խթանման մեխանիզմ։ Ինչպես է հիվանդությունը արտահայտվում, ինչն է դրդում հիվանդությանը արտահայտվելու։ Ինչը, չգիտենք։ Մոտապես պատկերացնում ենք, որ դա իմունային համակարգի հետ է կապված, գիտենք մոտապես թիրախային բջիջները, որոնք են որ ակտիվանում, հա, բայց տրիգերը հիվանդության մինչև հիմա պարզ չի։ Բազմաթիվ տեսություններ կա դրա վերաբերյալ։ Բացի նրանից, եթե մենք վերցնենք 20 տարի առաջ մենք գիտենք 3-4 մուտացիայի մասին կամ 10, թվերը հիմա պրինցիպիալ չեն, կարևոր չեն, բայց եթե մենք 20 տարի առաջ գիտենք մի 100 մուտացիայի մասին, այս պայն այդ նույն գենում կա արդեն հայտնի 1200 մուտացիա։ Ես մտածում եմ, որ այս ուսումնասիրությունների շարունակվելը
կբերի շատ ավելի մեծ թվի մուտացիաների հայտնաբերման, ու այդ մուտացիաների որոշակի մասը նույնպես կկապվի հիվանդության հետ։ Եվ հետևաբար կունենա նաև հնարավորություն կանխարգելումը գտնելու։ Արդեն ախտորոշից նոր տեստեր կմշակվեն, որոնք թույլ կտան այդ հիվանդությունը ավելի ճշգրիտ ախտորոշելու։ Եվ այն հիվանդությունը դա մոնոգեն հիվանդություն է, այսինքն այն հիվանդությունն է, որը պայմանավորված է մուտացիայով մի գենի մեջ։ Ու եթե մուտացիան կա, ապա հիվանդությունը զարգանում է, եթե չկա, չի զարգանում։ Բայց մենք ունենք մի ստվար զանգված այլ հիվանդություններ, որոնք կոչվում են պոլիգենային հիվանդություններ, որոնց մասին մենք երբևիցե չենք մտածել, որոնք որ կարող են կապված լինեն գենետիկայով։ Օրինակ սրտանոթային համակարգի հիվանդությունները, օրինակ հոգեկան հիվանդությունները, օրինակ շաքարային դիաբետը, երկրորդ դասի շաքարային դիաբետը, մենք երբևիցե չենք մտածել, բայց իրանք ունեն նաև այսպես կոչված գենետիկական նախատրամադրվածություն, այսինքն մենակ գենետիկական ֆոնը բավարար չի, մենակ շրջակա միջավայրի գործոնները բավարար չի, պետք է լինի հատուկ կոմբինացիա, որը բերի հիվանդության զարգացման։ Ու հետազոտությունները ցույց են տվել, որ տարբեր ազգությունների մոտ ու տարբեր աշխարհագրական դիրքերում, հատվածներում այդ կոմբինացիաները տարբեր են։ Եթե մենք Եվրոպայում պատճառը կարող է լինի, չգիտեմ, դիետան կամ SSS գենի մեջ փոփոխականությունը, ապա գեների մեջ, ապա Ասիայում կարող է լինի լրիվ ուրիշ պատկեր, Հայաստանում կարող լինի լրիվ երրորդ պատկեր։ Ու այդ ինֆորմացիան վերծանելու համար մեզ պետք է այդ տենց նմանատիպ հետազոտություններ։ Պարոն Առաքելյան, երբ դուք խոսում եք, ես հասկանում եմ, որ այսօր մոլեկուլային կենսաբանության ինստիտուտում մենք ունենք հետազոտության համար այն անհրաժեշտ ապարատները, երևույթները կամ պայմանները, որոնք պետք են, որպեսզի մենք ունենանք որոշակի մակարդակ ու դիրք, ճիշտ են թե ոչ։ Որոշակին շատ լավ նկատառում է, այո, որոշակի դիրք ունենալու համար մենք ունենք անհրաժեշտ սարքավորումները եւ նյութատեխնիկական բազան, բայց որոշակի այն մակարդակով, ինչպես դա հիմա տեղի է ունենում աշխարհում, ցավոք սրտի մենք դա այս բանին չունենք։ Այսինքն ամբողջ մենք հիմա աշխատում ենք ավելի այսպես կոչված hypothesis driven տարբերակով, այլ որ դու ունես հիպոթեզ, որ դու կարող ես տեստավորել։ Օրինակ մենք տենց ուսումնասիրում ենք շիզոֆրենիայի զարգացման մեխանիզմները եւ գենետիկական ասոցիացիաները, մենք գալիս ենք հիպոթեզից, այսինքն մենք համարում ենք, որ իմունային համակարգում տեղի ունեցող process-ները կարող են ազդեն որոշակի նյութերի արտազատման վրա, որոնք կարող են հանգեցնել ուղեղում որոշակի փոփոխություններին, որը կբերի այդ խանգարումներին, ու մենք այդ հիպոթեզը թեստավորում ենք։ Մենք սկսում ենք մի մոլեկուլից։ Հիմա զարգացած է հակառակ ուղղությունը, որը կոչվում է data driven։ Երբ որ դու կարողանում ես ունենալ ամբողջական ինֆորմացիան օրգանիզմի բջջի վերաբերյալ, ու սկսում ես բացասել, ու փորձում ես արդեն այդ ամբողջական ինֆորմացիայից ավելի գլոբալ պատկեր ստանալ։ Օրինակ եթե ես ունենայի համապատասխան ինստիտուտում, մենք ունենանք համապատասխան սարքավորում, մենք կվերցնենք հաշվենք մի խումբ հիվանդներ, մի խումբ առողջներ, մենք ամբողջական գենոմային սեկվենավորում կանենք իրանց եւ կփորձենք գտնենք այն տարբերությունները, որոնք որ տարբերակում են հիվանդներին առողջներից։ Ու տենց ինֆորմացիան դու շատ ավելի շատ ես կարողանում ստանալ ու շատ ավելի բարձր համալին մակարդակով ես դա կարողանում վերլուծել։ Ցավոք սրտի Հայաստանում այս բան տենց մոտեցումները մենք չենք կարող կիրառել ներսում երկրի, որովհետև մենք չունենք այդ նմանատիպ սարքավորումները, ու դա մենք անում ենք արդեն մեր գործընկերների հետ արտասահմանում։ Ես ցավում եմ, որ ոչ միայն չկան, այլև շատ դեպքերում բոլորը միշտ թիրախավորում են ամենանուրբ ու զգայուն կետերը ու սեգմենտները, օրինակ գիտությունը շատ զգայուն մի օրգանիզմ է, ու մենք գոնե պաշտպանենք ու մեծարենք եւ տանք հնարավորություններ, թե ֆինանսական եւ թե աշխատանքային հարմարավետության, մենք ասես հակառակը, հիմա փորձում ենք թերագնահատել, երբ այդպես չի։ Ձեր ուսումնասիրությունների արդյունքում կարող ենք ասել, որ ձևավորվում են որոշակի գենետիկական էթնիկ խմբերի մասին ինֆորմացիաներ։ Նույնպես, իհարկե, եթե մենք շատ կոպիտ ասած հայերի գենոմով մենք տարբերակում ենք, կարելի է օգտագործել մի քանի տարբեր նպատակների համար, օրինակ մեր լաբորատորիան, որը զբաղվում է հիվանդությունների հետ գենետիկական ասոցիացիաների հետազոտություններով, մեր ուղղվածությունը հենց ավելի բժշկական գենոմիկան է կամ մոլեկուլային գենոմիկան է, որ մեզ հետաքրքիր է ինչպես են
ինչպես է այդ փոփոխականությունը հետո տրանսֆորմացվում հիվանդության զարգացման մեխանիզմի։ Բայց քանի որ մենք ունենք էվոլյուցիա ու այդ էվոլյուցիան մարդ տեսակ ապրել է 100,000-ավոր տարիների ընթացքում, այդ ինֆորմացիան կարելի է օգտագործել վերականգնելու համար գենետիկական պատմությունը, որտեղ մենք գիտենք, որ գոյություն ունի որոշակի մուտացիաների հաճախություն, մենք կարող ենք համեմատել ուրիշ օրգանիզմների իմանալ, թե որ այդ տեղում որ տարն է սկզբից հետո փոխվեց ուրիշ որ տարին ու կարող ես հետ վերականգնել այդ ամբողջական շղթան։ Ու տենց հետազոտություններ անում մեր էվոլյուցիոն գենոմիկայի լաբորատորիան պրոֆեսոր Եպիսկոպոսյանի գլխավորությամբ, իրանք հետաքրքրված են հենց մարդու պոպուլյացիոն գենետիկայով եւ հայկական էթնոսի ծագումնաբանությամբ։ Այս շատ ցավոտ, հաճելի, հետաքրքիր ու նաև մի տեսակ շղարշով պատված հարց է սա։ Քանի տարի ենք մենք այս տարածաշրջանում ապրում, կամ որքան ժամանակ է մեր գենոմը գոյություն ունի։ Մեր հետազոտությունները ցույց են տալիս, որ մայրագծային գենոմի հատվածով ոչ հայրագծային, ոչ հայրագծային, որտեղ հայրագծային ուսումնասիրման նույնպես պետք է անդրադառնալ սեկվենավորման մեթոդներին, հա, որի մասին ես արդեն խոսել եմ, էլի այս հետազոտությունները իրանք մեր ինստիտուտը միայնակ չի անում, դա մեծ կոլաբորացիոն ցանց է, որի մեջ ներգրաված է Քեմբրիջի համալսարանը, ներգրաված է Կոպենհագենի համալսարանը եւ մի շարք այլ շատ հայտնի համալսարաններ։ Այդ հետազոտությունները ցույց են տվել, որ ժամանակից հայերի մայրական գենոմը հայկական լեռնաշխարհում արկա է եղել մոտավորապես 8000 տարի առաջ էլ։ Այսինքն 8000 տարի առաջ ապրող մարդիկ, չասենք հայերը, որովհետև 8000 տարի առաջ ժողովուրդներ դեռ ձևավորված չէին, դա վաղ բրոնզի դարի մասն է խոսքը, նեոլիթի մասն է խոսքը, բայց այդ ժողովուրդը, որ այդ ժամանակ ապրում էր ու ժամանակից հայերը, իրանք գենետիկորեն իր այդ կապված են եւ նման են։ Նշանակում է, եթե տենց վերցնենք, հա, մենք ենք ստեղ եղել։ Մենք ենք ստեղ եղել, մենք ենք մեր սարերում, այդ հետազոտության շատ հետաքրքիր մասը եղել այն, որ մենք կարողացել ենք, դա կարելի անել իհարկե հաշվողական մեթոդներով, բայց հետազոտության երևի ամենակարևորագույն մասից մեկը եղել այն, որ դա արվել է հնագույն դնթերի ուսումնասիրությամբ։ Այսինքն պեղումների ընթացքում, երբ որ դուք հայտնաբերում եք ոսկորներ, հա, այդ ոսկորներից հնարավոր է այդ դնթն անջատել եւ ուսումնասիրել ու իրանք կարողացել են ունենալ տարբեր ժամանակային շերտերից ստացված դնթերի նմուշներ, սկսած 8000 տարի առաջվանից միջնադարով մինչև որ ժամանակից, այսինքն դա ոչ թե հաշվարկային ցույց է տրված, այլ համեմատելով այդ դնթները մինչև հետ 8000 տարի առաջ։ Ըստ էվոլյուցիայի հետ գնալով հասկանում ենք, գնալով, համեմատելով կարելի է հենց հաշվարկել, թե ինչի մասն է խոսքը։ Հանճարեղ հետաքրքիր բաներ եք ասում։ Պարոն Առաքելյան, այն գենետիկ հիվանդությունները մասնակի, որոնց մասին արդեն խոսեցիք, որոնք կան ցավոք սրտի, բայց որոնք բարեբախտաբար ուսումնասիրվում են ձեր ինստիտուտի կողմից, կարող ենք ասել, որ հետագայում ու եթե կարող եք նշել մոտավորապես որքան տարիների աշխատանք կպահանջվի, եթե կա նման հասկացողություն, որպեսզի մենք կարողանանք եւ գտնել դրանց պանացեան եւ արդեն նաեւ բժիշկների ու դեղագործների հետ գտնել ընդհանուր լուծումները, որովհետև դրանք հիվանդություններ են, որոնք տանում են շատ մարդկանց կյանքեր ու դեմոգրաֆիկ առումով էլ մենք լավագույն վիճակում չենք։ Ցավոք սրտի պանացեա մենք երբևէ չենք գտնի։ Ինչու՞, որովհետև մենք ունենք գենետիկական փոփոխականություն։ Այսինքն հենց գտնում են գենետիկական փոփոխականություն։ Հարցը նա որ ժամանակին, եթե չեմ սխալվում, կամ Սոկրատեսների կամ Արիստոտելների շրջանը նկարում, ասում այս այն ինչ որ ես գիտեմ, բայց մյուսները դա էլ չի։ Ու երբ որ դու շրջան ավելի մեծ ես նկարում, ստացվում է որ դու ավելի շատ բան գիտես, բայց ավելի շատ բան արդեն էլի անհայտ է դառնում։ Հիմա մոտեցումը մի քիչ փոխվել է։ Հիմա այն մի դեղորայքից, որը կարող է բուժի բոլորին, ավելի անցնում են անձնավորված բուժման եղանակներին։ Եթե այս մի հիվանդին դեղ ելնելով իր գենետիկայից, ելնելով իր առանձնահատկությունից ավելի լավ պետք է ազդի, քան թե դեղ բան, պարզա որ իմաստ ունի համապատասխան դեղը նշանակել, հա, դրա համար անում են բազմաթիվ գենետիկական տեստեր ու անգամ այդ նոր գիտական ուղղությունը, որը կոչվում է ֆարմակոգենոմիկս, զարգացել է, որը կապում է դեղորայքի ազդեցությունը գենետիկական ֆոնի հետ։ Ու
կան արդեն դեղեր, որոնք նշանակվում են միայն այս կամ այն դեպքում, եթե այդ մուտացիան գեներում արկա կամ արկա չի։ Ինքը շատ ազարգացած հենց քաղցկեղների բուժման ժամանակ, օրինակ մի շարք գեներ կա, որոնց մուտացիաները կապված են քաղցկեղների առաջացման եւ ընթացքի հետ, հատկապես սոմատիկ մուտացիաները, եւ արդեն կան դեղորայքներ, որոնք կամ նշանակվում են եւ ունեն շատ բարձր արդյունավետություն, կամ չեն նշանակվում, որովհետեւ հակացված են կարող են բերել հիվանդի մահին։ Հետազոտությունները, եթե տենց վերցնենք, իրականում այդ ֆունդամենտալ հետազոտությունները, գեների կապը հիվանդությունների զարգացման մեխանիզմները, իրանք տևում են արդեն երևի տասնամյակներ, հա։ Բայց ախտորոշիչ մասը ի հայտ է գալիս բավականաչափ մեծ շեղումով, սկզբնական հայտնագործումից կամ բացահայտումից, ինչի որովհետև դա անցնում է երկար տեստավորման ժամանակ, փորձարկումների, կլինիկական թե լինի, թե պարզապես գիտահետազոտական համայնքի կողմից փորձաքննության ընթացքը։ Ու այդ ցուցակը գնալով ավելի ու ավելի լրանում է, ամեն անգամ մենք նոր եւ նոր գեների հետ ենք առնչվում, որոնք որ կապվում են հիվանդությունների հետ։ Նույն օրինակ իմ համար շատ մի կողմից հայկական պարբերական հիվանդությունները բնորոշ է հայերին, հա, բայց ցավոք սրտի այդ հայտնագործությունը չի արվել Հայաստանում, չի արվել հայկական թիմերի կողմից։ Ու մենք ունենք հիմա մեծ ոնց որ բաց, հա, որի մեջ մենք փորձում ենք աշխատել, փորձում ենք մենք պարզենք, թե ինչ է տեղ ունենում հայկական պոպուլյացիայում։ Անում ենք դա դանդաղ, որովհետև ունենք որոշակի սահմանափակումներ, բայց մյուս կողմից էլ մեր աշխատանքները, մեր գիտական հետազոտությունները իրանք ունեն բավականաչափ մեծ արձագանք, մենք պարբերաբար տպագրվում ենք շատ նենց հանրահայտ պարբերականներում, հանրահայտը կարելի ասել կամ պարբերականներում, ունենք այդ մեր աշխատանքների շնորհիվ բազում համագործակցություններ, բազում դրամաշնորհային ծրագրեր, որոնք մենք իրականացրել ենք Հայաստանում, ու այդ տենդենսը գնալով լավանում է, այլ ոչ թե հակառակը մարում է։ Շնորհակալություն, պարբերական կարող է լինել հիվանդությունը, բայց պարբերականությունը նաև ապահովում է մեր գիտելիքը, իմացությունը եւ հետեւաբար նաև զարգացումը։ Որպեսզի հասկանանք ինչի մասին ենք խոսում եւ առավել մանրամասն ծանոթանանք, առաջարկում եմ կարճատև դադար վերցնել այս պահին ու շրջել Մոլեկուլային կենսաբանության ինստիտուտով։ Համեցեք։ Մենք մոլեկուլային կենսաբանության ինստիտուտում ենք։ Ծանոթանում ենք հակավիրուսային մեխանիզմների պաշտպանության հետազոտման գիտական խմբի աշխատանքներին։ Նրանք ուսումնասիրում են քիմիական տարբեր միացությունների հակավիրուսային ակտիվությունը։ Մենք արդեն շուրջ 3 տարի որպես խումբ, գիտական խումբ, կոնկրետ փորձում ենք գտնել այնպիսի միացություններ, որոնք կճնշեն խոզերի աֆրիկյան ժանտախտի վիրուսը։ Սա մի վիրուս է, որը մարդկանց բացարձակ չի վարակում, բայց վարակում է խոզերին եւ ցավոք սրտի մինչեւ այս պահը տվյալ վիրուսի դեմ չկա ոչ պատվաստանյութ, ոչ էլ հակավիրուսային որևէ մի դեղամիջոց եւ վարակված խոզերը որպես կանոն 100% անկուման են ենթարկվում, այսինքն բարձր մահացության աստիճան ունի այս վիրուսը։ Հայաստանում խոզերի աֆրիկյան ժանտախտի վիրուսը ակտիվորեն տարածվեց 2007-ից 2011 թվականներին եւ միայն 1 տարվա համաճարակի ընթացքում խոզերի գլխաքանակը մոտավորապես 60%-ով նվազեց, ինչն էլ բնականաբար զգալի բացասական հետևանքներ ունեցավ տնտեսության վրա։ Լավ համագործակցություն ենք սկսել մեր տեղացի քիմիկոսների հետ, որովհետև այն միացությունները, որոնք մենք փորձարկում ենք, շատ կարևոր է, որ եթե հայտնաբերում ենք որևէ մի էֆեկտիվ միացություն, ինքը պետք է շատ էժան եւ մատչելի լինի։ Հակառակ դեպքում իմաստ չունի խոզերին բուժել մի դեղով, որը խոզի գնից ավելի բարձր կլինի։ Հետազոտությունների արդյունքում, երբ խումբն ունենա մի քանի արդյունավետ միացությունների հստակ ցանկ, արդեն կսկսվի հաջորդ փուլը, կփորձարկեն խոզերի վրա։ Բարդ հիվանդություններ, շիզոֆրենիա, իշեմիկ կաթված, հետտրավմատիկ ստրեսային խանգարումներ։ Աննա Բոյաջյանի անվան մարդու գենոմիկայի եւ իմունոմիկայի լաբորատորիայում իրականացվում են գենետիկական հետազոտություններ, բացահայտելու հենց այս հիվանդությունների առաջացման մեխանիզմները։ Մեր աշխատանքների վերջնական նպատակը հենց այդ հիվանդությունների բուժման արդյունավետ մեթոդներ գտնելն է եւ վաղ ախտորոշման մեթոդներ գտնելն է։ Այս պահի դրությամբ, օրինակ, հետտրավմատիկ ստրեսային խանգարումը հստակ բուժում չունի, միայն սիմպտոմատիկ բուժումն է առկա։
Մոլեկուլային գենետիկական լաբորատորիայի մանրէաբանական բոքսում ենք։ Այստեղ հետազոտվում են մանրեներ եւ բակտերիաներ։ Մասնավորապես ուսումնասիրվում է սննդածին բակտերիալ վարակների կլինիկական կուլտուրաները, մանրեների կայունությունը, հակամանրեային դեղամիջոցների նկատմամբ։ Մոտ 20 տարի աշխատում ենք սալմոնելոզի հարուցիչների հետ, բայց վերջին 2-3 տարվա ընթացքում հնարավորություն ունենք հետազոտել, ուսումնասիրել եւ այլ տարբեր ցեղերին եւ տեսակներին պատկանող մանրեներ, որոնք անջատված են հիվանդանոց դիմաց հիվանդների նմուշներից։ Այսօր արդեն ամբողջ աշխարհում խնդիր է դարձել մանրեների, դեղամիջոցների նկատմամբ կայունության զարգացումն ու տարածումը։ Ահա թե ինչու երբեմնի ազդեցիկ հակաբիոտիկները դառնում են անարդյունավետ։ Մեր աշխատանքների շնորհիվ Հայաստանում առաջին անգամ կատարվել է սալմոնելոզի հարուցիչների մանրակրկիտ բնութագրություն ամբողջական գենոմի սեկվենավորման կիրառմամբ, որը աննախադեպ է Հայաստանի համար, եւ մենք ստացել ենք շատ ծավալուն եւ աննախադեպ տվյալներ, որոնք ամբողջ ծավալով գնահատում են մանրեների եւ դեղամիջոցների նկատմամբ կայունությունը եւ վիրուլենտության ներուժը։ Ժամանակակից մեթոդի կիրառմամբ ուսումնասիրվել է 44 կլինիկական կուլտուրա։ Աշխատանքային խումբը ձեռք է բերել հարուստ փորձ բակտերիալ գենոմների վերլուծության գործում եւ շարունակում է այն օգտագործել տարբեր ցեղերին պատկանող բակտերիաների ուսումնասիրության նպատակով։ Մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի գործունեության կիզակետում է նաեւ պարբերական կամ ինչպես ընդունված է ասել Երևանյան հիվանդության ուսումնասիրությունը։ Փորձում են բացահայտել ցնցումների առաջացման հիմքերը այն ազդակներով, որոնք նպաստում են հենց այս հիվանդության զարգացմանը։ Թեև հիվանդության մասին քիչ տեղեկություններ ունենք, բայց աշխատանքային այս խումբը որոշակի հաջողություններ արձանագրել է։ Սակայն դեռևս անհրաժեշտ է երկար տարիների աշխատանք, նոր մոտեցումներ ու փորձարկումներ են պետք, մինչև գտնվեն այն ուղենիշերը, որոնք հստակորեն կտան բազմաթիվ հարցերի արդյունավետ պատասխաններ։ Մեր հյուրն է այսօր գիտնական Արսեն Առաքելյանը, որը հանդիսանում է նաև Մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի տնօրեն։ Պարոն Առաքելյան, խոսենք կենսաինֆորմատիկայի մասին, այսինքն համակարգչային գործիքների կիրառության մեջ։ Դե որպեսզի հասկանաք ինչի մասն է խոսքը, պատկերացրեք, որ եթե հիմա մի մարդու գենոմը, եթե ամբողջությամբ սեկվենավորես այդ տվյալները վերցնես, դա մոտավորապես 300 գիգաբայթ ինֆորմացիա է, աստված իմ։ 300 գիգաբայթ։ Դա միայն այսպես ասած սկզբնական տվյալներ է։ Ու դա պետք է վերլուծել։ Ու իրականում այս մարդու գենոմ ծրագրի եւ ազդեցություններից մեկը նաեւ եղել է, որ ինքը բավականաչափ ուժեղ զարգացվել հենց համակարգչային գիտությունների, որովհետեւ ահռելի ծավալների ինֆորմացիա գեներացվում, որոնք որ պետք է մշակել։ Այսինքն մեկը մյուսով զարգանում է։ Իհարկե, դա ոնց որ համատեղ ամեն մեկը մյուսի հետ կապված են, ազդեցություն ունեն, ու այդ ազդեցությունը ոչ մի կողմից թերագնահատել չի կարելի։ Մենք հասկանալով, որ այդ ոլորտում կարող ենք ունենալ բավականաչափ լուրջ մրցակցային առավելություններ, երևի թե 2011 թվականից մենք նույնպես սկսեցինք ներգրաված լինել կենսաինֆորմատիկայի հետազոտությունների ոլորտում ու ունեցանք բավականաչափ մեծ հաջողություններ։ Օրինակ այս պահին մենք ստեղծել ենք, մշակել ենք մի քանի ծրագրային փաթեթներ, որոնք հենց ուղղված են գենետիկական ինֆորմացիայի վերլուծության համար, որոնք այս պահին մոտավորապես 20,000 մարդ, այսինքն գիտնական ամբողջ աշխարհով օգտագործում են իրենց հետազոտությունների մեջ եւ մեզ ռեգուլար իրանց հոդվածներում ցիտում են որպես այդ ծրագրերի սկզբնաղբյուրը, այսինքն նշում են։ Այո։ Մենք այդ դրա շնորհիվ կարողանում ենք համագործակցել աշխարհի համարյա բոլոր կետերի հետ։ Օրինակ հիմա հենց դուրս է գալիս հոդված Nature Science Reports ամսագրում, որտեղ մենք վերլուծել ենք Հոլանդիայի գենոմի պրոյեկտի արդյունքները։ Մոտավորապես 700 ամբողջական գենոմի ինֆորմացիան հոլանդական գենոմի ծրագիրը մեզ տրամադրեց, որպեսզի մենք վերլուծենք, թե արդյոք տելոմերները դա քրոմոսոմի ծայրային հատվածներն են, որոնք որ համարվում է, որ կապված ունեն կենսաբանական տարիքի հետ, ինչքան իրանք կարճանում են, այդքան բջիջը ավելի ծերանում է։ Իսկ ունեն կապ։ Եվրոպական պոպուլյացիայում այո։ Մերինում ոչ։ Մերինում դեռ չենք ուսումնասիրել, բայց հնդկականում ոչ։ Այսինքն մենք ունենք վերլուծել ենք մոտավորապես երկու մեծ գենոմային ծրագրերի տվյալներ, միայն նա պատճառով, որ մենք ունենք այդ գործիքը, իսկ իրանք չունեին։
Իսկ ես ճիշտ հասկացա, որ այդ ծայրային բջիջների ծերացման արդյունքում, հնացման արդյունքում լինում է նաև Դաունի համախտանիշով երեխաների ծնունդը։ Միանշանակ կապ չկար, բայց իրականում շատ հետաքրքիր հարց եք տալիս, այդ հարցը հիմա ուսումնասիրվում է, շատ ինտենսիվ ուսումնասիրվում է, Եվրոպայում շատ մեծ քանակ են թելոմերների կարճացումը կապված է մի շարք տարիքային ծերացող պոպուլյացիայի հիվանդությունների հետ, Ալցհայմերը, Պարկինսոնը եւ այլն, ու կարող է պատճառ հանդիսանալ, որ քրոմոսոմները իրարից լավ չբաժանվեն։ Իրականում քաղցկեղների ժամանակ հակառակն են անում, փորձում են թելոմերները կարճացնել, որպեսզի բջիջը անմահության կարգավիճակ անցնի ավելի մահկանացու վիճակին եւ իրականում մահանա։ Փորձենք ամփոփել, բայց խոսենք անպայման բույսերից, մենք գիտենք, որ բոլորիս համար խաղողը ոչ միայն խորհրդանիշ է, այլև կոնկրետ արենի տեսակը, մենք մշտապես համարել ենք մեկը հայկական լեռնաշխարհի ամենավառ արտահայտված տեսակներից։ Ես գիտեմ, որ նաև ուսումնասիրություններ են արվում ցորենի եւ խաղողի հետ կապված տարբեր վիրուսների տարածման կամ դրանց կանխարգելման հետ կապված։ Այդ կխնդրեմ խոսեք դրանից։ Բույսերը հատկապես խաղողը եւս մեր հետազոտության կարևորագույն օղակներից մեկն է հանդիսանում, հատկապես երկու ասպեկտով։ Առաջինը, որ մենք տրադիցիոն համարվում ենք գինեգործության երկիր, մենք ունենք բազմաթիվ տեսակներ գինու, սորտեր խաղողի։ Հիմա էլ շատ ավելի զարգանում է։ Զարգանում է, առաջընթաց ապրում ու ամբողջ աշխարհում գոյություն ունի խաղողի տեսակների սորտերի գենետիկական պասպորտիզացիա, այսինքն որպեսզի կարողանաս իրարից տարանջատես կամ հասկանաս, որ սա Որ երկրի հետ ես իդենտիֆիկացնում։ Բացի նայած, որ երկրի հետ, այլ նաև արդյոք դու նոր սորտ ունես խաղողի, թե դա ինչ որ կրկնում է եւս ուրիշ այլ սորտի, որտեղից է այդ սորտը էնդեմիկ է Հայաստան, այսինքն խնդողնին է, չգիտեմ, արենին եւ այլն։ Ու այդ ուղղությամբ մեր մոտ շատ ինտենսիվ աշխատում է բույսերի գենետիկայի լաբորատորիան, Կրիստինե Մարգարյանի կողմից ղեկավարվող, ինքը կարողացավ իրականացնել Հայաստանի խաղողի կոլեկցիոն այգու ամբողջական գենոտիպավորում, որի, այսինքն բոլոր սորտերի, որ այնտեղ կային, գենետիկական անձնագրավորում, եւ մենք ստեղծեցինք համատեղ գինու Գիտության կոչվում է գինեգործական հիմնադրամ, կոչվում է գինեգործության առաջընթացի առաջմղման հիմնադրամի հետ համատեղ հայկական տվյալների շտեմարանը խաղողի սորտերի վերաբերյալ, որը որ նաև ինտեգրվեց եվրոպական մի քանի մեծ խոշոր տվյալների շտեմարանների մեջ ու բացի այն, որ մենք արդեն շատ լավ պատկերացնում ենք ինչ սորտեր ունենք մենք Հայաստանում մեր կոլեկցիոն այգիներում, իրականում ցավոտ փաստը նա է, որ սկզբնական համարվում է 320 սորտ, բայց իրականում 160-ներ, որովհետև գենոտիպավորումը ցույց տվեց, որ այնտեղ կային շատ կրկնողություններ։ Նույն սորտը տարբեր գյուղերում մեկի անունը ասում է սա սուսիկի սորտն է, որովհետև սուսիկի, չգիտեմ, այնտեղ պարտեզից են վերցել, դա հետո պարզվում է, որ նույն արենին է։ Եթե նայեք այդ կոլեկցիոն այգի նկարագրությունների մեջ շատ մեծ սպեկտր հայկական անունների հետ կարող եք ծանոթանալ, ես մի մաս ընդհանրապես չէի լսել, բայց մյուս կողմից է այդ հետազոտությունները մեզ թույլ տվեցին որոշակի սորտերի դեպքում ճշտել ծագման երկիրը։ Օրինակ, մինչև վերջերս արենին, որը մենք համարում ենք մեր համայն հայկական խաղողի տեսակ, եվրոպական տվյալների շտեմարանից մեկում նշված է որպես ադրբեջանական սորտ։ Ու մեր հետազոտությունների արդյունքի շնորհիվ մեր դիմելուց հետո իրանք արդեն փոխել են եւ արդեն այդ տվյալների շտեմարանի մեջ արենի սորտի ծագման երկիրը հստակ նշված է Հայաստանը։ Այսինքն կարող ենք ասել, որ ոչ թե գոռալու արդյունքում, այլ հստակ գիտական հետազոտությունների եւ ապացույցների շնորհիվ մենք կարողանում ենք ամրագրել մեր ունեցվածքը աշխարհում։ Արդեն կրկին ամփոփելով զրույցը, հիշեցնում ենք, որ խոսում էինք այսօր հիմնականում Մոլեկուլային կենսաբանության ինստիտուտից, հաղորդակցելով միջազգային փորձին եւ դառնալով գիտության մեծ աշխարհի կենսական մի օղակը, Մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի գիտական հետազոտությունների արդյունքները իրականում շատ լուրջ արժևորում են գտնում ամբողջ աշխարհում եւ արտերկրի առաջատար գիտական կենտրոններում։ Այս դեպքում կա արդյոք այդպիսի կամուրջ բժիշկների հետ, ունենք արդյոք հստակ տեսանելի արդյունքներ կամ կիրառության մեջ են արդյոք այդ արդյունքները։
Այո, ունենք, ես կարող եմ շատ մեծ ուրախությամբ դրանց մասին խոսել, մեր մոլեկուլային իմունաբանության խմբի հետազոտությունները, որոնք ուղղված են քրոնիկ լեյկոզների բուժման արդյունավետության եւ պրոգնոստիկ մարկերների մշակման ուղղությամբ արդեն տեղ են գտել Չեխիայի երկրորդ ամենամեծ համալսարանի, Պալացկո համալսարանի համալսարանային կլինիկայում, օնկոլոգիայի, հենց գեմատոլոգիայի բաժնում եւ այն մոլեկուլները եւ կենսամարկերները, որոնք բացահայտվել են մեր գիտնականների, մեր գործընկերների կողմից, այնտեղ կիրառվում են որպես հիվանդության ընթացքի եւ բուժման արդյունավետության գնահատման գործիքներ։ Շնորհակալություն շատ, պարոն Առաքելյան, ես կարծում եմ գիտությունը պահանջում է երկու բան՝ ժամանակ եւ ֆինանսավորում։ Ես ի սրտե մաղթում եմ մեզ բոլորիս, որպեսզի մեր գիտական մեծագույն ահռելի ու շատ զորեղ աշխարհը ի վերջո ունենա այդ երկուսն էլ՝ համապատասխան ֆինանսավորում եւ ժամանակ տրվի նրան, որպեսզի նա կարողանա ստեղծել համալիր լուծումներ առաջարկող տարբերակներ։ Շնորհակալություն։ Ավարտելով այսօրվա մեր զրույցը, պարզապես ուզում եմ հիշեցնել, որ թերևս գիտությունն է այն նոր հերոսը, որը վերաձևակերպում է աշխարհը, որը այն դարձնում է ավելի առողջ, ավելի կարևոր ու հետաքրքիր, առավել հարմարավետ ու մարդու համար ու մարդուն միտված։ Այս դրա մասին պետք է ոչ միայն մտածել, այլև ամեն անգամ ճանաչել մեր գիտնականներին, մեր ինստիտուտները, որոնք գործում են խորհրդային տարիներից մինչև այսօր, եւ իհարկե խնամքով վերաբերվել նրանց։ Կհանդիպենք։ Դուք դիտում եք Գիտության ուժը։